Օրը բարի է, թանկագիներս, հրաշալի օր։ Սա այն օրն է, որ Տերն է ստեղծել։ Թող անցնի իր կամքի համաձայն ձեր կյանքերում, մեր կյանքերում։ Ես կարդում եմ 145 Սաղմոս 13 խոսքից։ Քո թագավորությունը ամենահավետ թագավորությունն է, քո իշխանությունը միշտ ազգից մինչև ազգ։ Տերը հաստատում է ընկածներին և կանգնեցնում է ամեն կռացածներին։ Տերը մոտիկ է բոլոր դեպի իրան կանչողներին, այն ամենին, որ կանչում են նրան ճշմարտությունով, իրանից վախեցողների կամքը անում է, նա նրանց աղաղակին լսում է և նրանց փրկում է։ Տերը պահում է բոլոր իրան սիրողներին, բայց բոլոր ամբարիշտները կկորցնէ։ Իմ բերանը Տիրոջ օրհնությունը կխօսի, և ամեն մարմին նրա սուրբ անունը կօրհնէ յաւիտեանս յաւիտենից։ Հալելույա։ Հրաշալի խոսքեր են, սիրելիներս։ Տիրոջ թագավորությունը անսասան, ամենահավետ թագավորությունն է։ Եկեք մեր կյանքը կառուցենք նրա թագավորության վրա և հաստատված կլինենք։ Եթե ընկած ես, եթե կռացած ես, եթե քո կյանքը կառուցես նրա վրա, դու վեր կբարձրանաս, Տերը վեր կբարձրացնի քեզ։ Տերը կլսի մեր աղոթքները, կանչենք նրա անունը ճշմարտությունով, Տիրոջ երկյուղը ունենանք, սիրելիներս, Տիրոջը փառաբանենք ամեն օր, Տիրոջը սիրենք ամեն օր անկեղծությունով և կլինենք հաջողակ, և մեր կյանքում օրը բարի կլինի, չարը մեզանից հեռու կլինի, սիրելիներս։ Լավ օր եմ մաղթում ձեզ, բարի օր։ Կարդանք Սաղմոսները, վերապրենք Սաղմոսները, Տիրոջ խոսքը կարդանք և վերապրենք ամեն ու ամեն։